Կարպա ինստիտուտը արդեն 33 տարի է, ինչ գործում է Հայաստանում։ Հիմնականում այն, ինչ որ մենք անում ենք, հենց այդտեղ Հայաստանում է տեղի ունենում։ Մուլտիմիլիարդ դոլարանոց ծրագիր է, որտեղ 13 երկրից կան մասնակիցներ, որից մեկը Հայաստանն է։ Չկա Թուրքիան, չկա Պարսկաստանը, չկա Ադրբեջանը, չկա Վրաստանը, բայց կա Հայաստանը։ Արփան ունի արդյոք ռազմավարություն տեսլական, թե ինչպիսին է տեսնում ինստիտուտը 5 տարի անց կամ 10 տարի անց։ Ինքը հասկանում է, որ մեր տունը այստեղ է իրականում, անկախ դրանից, թե մենք որտեղ ենք ապրել եւ մեծացել, եւ կարեւոր է, որ մեր տունը հզորանա եւ ապահով լինի։ Պարոն Փանոսյանը իր թիմի հետ մեկտեղ ահռելի աշխատանք է կատարում Հայաստանի համար եւ ես շատ կուզենամ, որ այս ամենը Հակոբ Փանոսյան կերպարը մշակութայնացվի, հատկապես այս ֆոնին, երբ արտագաղթը հագնացած է եւ սփյուռքը մեծանում է եւ նոր երիտասարդները հասկանան, որ երջանիկ է այն մարդը, ով հանուն գաղափարի, հանուն հայրենիքի ինչ որ բան է անում։ Բարև ձեզ հարգելի հետևորդներ, այսօրվա մեր զրուցակիցը Արփա ինստիտուտի փոխնախագահ Ռուբեն Լուսինյանցն է։ Բարև ձեզ, պարոն Լուսինյան։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար։ Ձեռք բերեք արևային համակարգ Էկովիլից եւ մասնակցեք էլեկտրական ավտոմեքենայի խաղարկությանը։ Էկովիլ, զգա արևի ուժը։ Պարոն Լուսինյանց, որտեղից եք արմատներով։ Շնորհակալություն ինձ հյուրընկալելու համար։ Ես ծնվել եւ մեծացել եմ Երևան քաղաքում, ավարտել եմ Երևանի պետական համալսարանը, ֆիզիկայի ֆակուլտետը, տեսական ֆիզիկայի ֆակուլտետը, արտագաղթել եմ հաղթանակից հետո 94 թվականին։ Հիմա ես Ամերիկայի Միացյալ Նահանգներում եմ ապրում, Morgan Stanley ընկերության, այդ ընկերությունում կա ալտերնատիվ ներդրումների բաժին, ես այնտեղ տեխնոլոգիայի գլխավորողն եմ։ Այդպես Դուք Արփա ինստիտուտի փոխնախագահն եք, ինստիտուտ, որը հիմնադրվել է 1992 թվականին, ահռելի աշխատանք է կատարում եւ այսպես ասած նաեւ մեծ պարտականություն է դրված ձեր ուսերին փոխնախագահ լինելու։ Ինչպես եղավ ձեր համագործակցությունը, ինչպես եղավ որոշում, որ լինեք փոխնախագահ, բայց մինչ այդ խնդրում եմ ասեք, ինչ գործունեություն է ծավալում Արփան։ Սիրով, ինչպես նշեցի, Կարպա ինստիտուտը արդեն 33 տարի է, ինչ գործում է Հայաստանում, հիմնականում այն, ինչ որ մենք անում ենք, հենց այդտեղ Հայաստանում է տեղի ունենում, բերմորոն ակտիվությունը, սկսեց ավելի շուտ օրերից, մենք հիմնադրել ենք կամ օգնել ենք հիմնադրել այդտեղ առաջին արդիական Արիան բանկը, մասնակցել ենք մեծամորի վերաբացման process-ին, ստեղծել ենք առաջին Science Fair կամ գիտության փառատոները, եւ հետո 17 թվին, 2017 թվին, հետո դրանից հետո պետությունն է որդեգրել այս եւ ամեն տարի այդ փառատոները անցկացվում են։ Արփան համալիր մոտեցումը որդեգրում Հայաստանում իրավիճակին, մենք վերլուծում ենք համակարգը ընդհանուր եւ փորձում ենք խթանել գիտության եւ կրթության զարգացմանը, բայց այնպես, որ իրանք միակապված լինեն, այսինքն եթե մենք ունենք կրթական ծրագրեր, մենք ուզում ենք, որ մեր ծրագրերի շրջանավարտները կարողանան ճանապարհ գտնել, շարունակել իրենց ուսումը ավելի բարձրագույն ուրեմն հաստատություններում, ինչպեսին են մեր համալսարանները, Պոլիտեխնիկի համալսարանը եւ այլն, Երևանի պետական համալսարանը եւ այլն, Ալիխանյան, միգուցե եղբայրների ինստիտուտը եւ բազմիցս ուրիշ ինստիտուտներ։ Եվ ուզում ենք, որ իրանք կարողանան զբաղվեն գիտությամբ այս ինստիտուտներում։ Ծրագրներից մի քանիսը ես երևի նշեմ։ Ուրեմն վերջերս մենք Պոլիտեխնիկ ինստիտուտում հիմնեցինք էլեկտրոնային շղթաների դիզայնի ուրեմն հնարավորություն, օգտագործելով արդիական եւ համաշխարհային չափորոշիչներին համապատասխանող ծրագիր Cadence ընկերությունից, որը մեր ուսանողներին արդեն 47 ուսանող ունենք, թույլ է տալիս ուրեմն իրականում մշակել տարբեր էլեկտրոնային ուրեմն sense շղթաներ եւ ժողովրդում ասված չիպեր, հա, դա շատ կարեւոր է, որտեվ դա ուրեմն թույլ է տալիս հրավիրել Nvidia-ի կամ AMD-ի նման ընկերություններ այստեղ, եւ իրանք գիտեն, որ իրանք կարողանան ունենալ մասնագետներ, որ կաշխատեն իրանց ընկերություններում։
Եվ հիմա եթե մեր կրթական ծրագրերի շրջանավարտները, դպրոցականները ավարտում են եւ ուզում են դառնան ինժեներ, իրանք գիտեն ճարտարագետ, իրանք գիտեն որտեղ գնան եւ սովորեն, իրանք պետք չի արտագաղթել։ Նման ծրագրեր կան օրինակի համար Արիխանյան եղբայրների ինստիտուտում։ Այնտեղ մենք ստեղծել ենք առաջին 1000 կլասի մակրասենյակը, որտեղ շատ ճշգրիտ հետազոտություն պահանջող ուրեմն նախագծերը կարող են անցկացվել։ Մեր առաջին արբանյակը մասամբ մշակվել է հենց այդ լաբորատորիայում, այդ մակրասենյակում։ Ունենք շատ հետաքրքիր խումբ գիտնականների, որոնք որ զբաղվում են միջուկային ֆիզիկայով, եւ իրանք հիմա անդամ են միջազգային ումեն համագործակցության Brookhaven Electron Ion Collider, Brookhaven National Laboratories-ների հետ Electron Ion Collider դա ուրեմն sense այդ ծրագիրը այն է, որ փորձում է միջուկային ռեակցիաներ դիտել, հա, եւ այդ ռեակցիաները դիտելու եւ այդ գիտությունով զբաղվելու համար հարկավոր են հատուկ սարքեր եւ այդ սարքերի նախատիպները մշակվում են հենց այդ ինստիտուտում, այդ խումբում, որ մենք հիմնել ենք Արիխանյան ինստիտուտում։ Եվ դա հիանալի է, որտեղ դա մուլտիմիլիարդ դոլարանոց ծրագիր է, որտեղ 13 երկրից կան մասնակիցներ, որից մեկը Հայաստանն է։ Չկա Թուրքիան, չկա Պարսկաստանը, չկա Ադրբեջանը, չկա Վրաստանը, բայց կա Հայաստանը այդ շրջանից, դա մեզ շատ է ուրախացնում։ Եվ այլն։ Իսկ ինչպես որոշվեց, որ ձեր փորձը, գիտելիքը, նվիրվածությունը պետք է ներդնեք Արփայում համագործակցության մասով։ Տեսեք, ճիշտ ասած, ինչպես բազմաթիվ ուրիշ հայեր, ես կարծում եի, որ մեր մոտ ամեն ինչ ապահով է 30 քանի տարի, հա։ Ես արտագաղթեցի հաղթանակից հետո, գիտեի, լավ է, ամեն ինչ պետք է աշխատել եւ մենք ունենք անվտանգության ինչ որ մի ստրուկտուրա, որով կարելի է ուրեմն գոյատևել, զարգանալ եւ այլն։ Հետո պատերազմից հետո հայտնաբերվեց, որ իրականում դա այդպես չէ, ընդհանրապես։ Ես համոզված եմ, որ ճանապարհը դրան դիմակայելու եւ մեզ գոյատևելու դա ուղղակի կրթվելն է եւ ուժեղանալը կրթության միջոցով։ Ուրիշ ես չեմ տեսնում։ Ես հիմնեցի ուրիշ մի ֆոնդ, որտեղ չկա նման մի ֆոնդ, որ կզբաղվեր նման բաներով, ինչի մասին որ ես մտածում եմ, որ համահունչ կլիներ իմ տեսլականին։ Եվ սկսեցի նման ծրագրերով զբաղվել, հետո սովորեցի Արփայի մասին, իմացա իրանց մասին եւ պարզեցի, որ իրանց տեսլականը շատ մոտ է եւ ես հասկացա, թե ինչ հիանալի կազմակերպություն է Արփան, թե ինչ մշակույթ է դա ստեղծել։ Հակոբին ծանոթացա, շատ ուժեղ տպավորվեցի եւ որոշեցի, որ մենք պետք է միասին աշխատել, որ ավելի մեծ ծրագրեր կարողանանք անցկացնել իրար հետ միասին, մեր ուժերը համատեղենք եւ ավելի բարձր որակի նպատակներին հասնենք։ Այդ էր։ Ձեր այցի նպատակը ապրիլի 19-ին տեղի ունեցող էքսպոն է, կրթությանը եւ նորարարությանը նվիրված էքսպո է, խնդրում եմ ներկայացրեք էքսպոն, ինչ կապ ունի Արփա ինստիտուտը այդ էքսպոյի հետ։ Սիրով։ Այդ էքսպոն վերջին արդյունք է մեր ծրագրերից այս տարվա, ուսումնական տարվա։ Ծրագիրը STEM-ար ծրագիր է կոչվում, որը Արփան իրականացնում է Հայաստանում, արդեն 3-րդ տարին է, ինչ մենք դա իրականացնում ենք։ Մենք 3 մարզում եւ 19 դպրոցում ենք անցկացնում այս ծրագիրը։ Այդ ծրագիրը թույլ է տալիս մեր երեխաներին կրթել արդիական մեթոդներով։ Դա նախագծահեն կրթություն է իրականում։ Կան չափորոշիչներ, որ ներդրվել են պետության կողմից այդ դպրոցներում եւ պարտադրում են, որ մեր ուսանողները անեն գոնե 1 նախագիծ իրանց դպրոցներում։ Եվ այդ նախագիծը պետք է լինի ուրեմն ինչպես ասեմ, պետք է ձեռքով աշխատես դրա հետ, իրական պետք է ֆիզիկական նախագիծ լինի։ Մենք ստեղծել ենք կրթակարգ եւ մշակել ենք ծրագիր եւ մատուցում ենք, սպասարկում ենք հատուկ փաթեթներ այդ STEM կրթությունը մատուցելու համար դպրոցներում։ Հայաստանում իրականում կան բազմաթիվ շատ բարձրորակ կրթական ծրագրեր դպրոցից դուրս, այսինքն արտադասարանային։ Այս ծրագիրը փորձում է մաքսիմալ ձևով օգտագործել ուսանողների, մեր աշակերտների ժամանակը հենց դպրոցում, որ իրանք զբաղեցնում են, այսինքն դա իրանք կրթության, դպրոցների կրթության մի մասն է։ Անուղղակիորեն հազարավոր երեխաներ են, արդեն այդ բոլոր դպրոցի երեխաներն են մոտավորապես 7-րդ դասարանից սկսած դրա մեջ մասնակցում, բայց ուղղակիորեն 300 աշակերտ իրանք ուսուցիչների հետ գալու են ցուցադրել մեզ իրենց նվաճումները,
Եվ սովորաբար այդ էքսպոների ընթացքում ես շատ ուժեղ լիցքավորում եմ իրանց էներգիայից, որտեղ իսկապես երեխեքին դուր է գալիս այն ինչ որ իրանք անում են եւ իրանց նվաճումները զգալի են։ Եվ մենք պլանավորում ենք եկող 25-26 թվի ուսումնական տարվա ընթացքում արդեն ընդլայնվել 3-ից 5 մարզ եւ 19 դպրոցից անցնենք եւ այդ ծրագիրը անցկացնենք 27 դպրոցում արդեն եւ այդպես այդ էքսպոն դրա մասին է։ Այս տարի էքսպոյի ընթացքում մենք նաեւ կբաշխենք մրցանակներ, որտեղ ծրագրերից մեկն է, որ Արփան արդեն բազմից տարիներից կատարում է, դա Ղարախանիի անվան նորարարության մրցույթն է։ Մենք ունենք բազմաթիվ թիմեր, 7 թիմ արդեն դիմել են այս տարի եւ մեր ժողովը որոշեց, որ երկուսն են այդ թիմերից ստանալու մրցանակ եւ իրանք կկիսեն $10,000 մրցանակը 5 եւ 5,000 դոլարներով եւ դրանք այսօր այդ ամսի 19-ին մենք կբաշխենք իրենց։ Արփան ունի արդյոք ռազմավարություն տեսլական, թե ինչպիսին է տեսնում ինստիտուտը 5 տարի անց կամ 10 տարի անց։ Այո, մենք իհարկե կշարունակենք անել այն, ինչ որ մենք անում ենք այսօր, բայց մենք տեսնում ենք, որ մեր ծրագրի շրջանավարտները, ավարտողները, իրանք արդեն ստեղծում են համայնք, իրանք կարող են ստեղծել եւ երբևիցե եւ ստեղծում են եւ կարող են ստեղծել համայնք, որ իրանից արդեն ներուժ է ներկայացնում։ Մենք կուզեինք օգտագործել այդ ներուժը, իրանց հետ աշխատել ավելի ակտիվ եւ իրանց սարքել արփայի ավելի մեծ ընտանիքի, ընդլայնված ընտանիքի մի մաս, որ այդ գործունեությունը լինի ավելի էֆեկտիվ։ Արդյունավետ։ Արփան հիմնադրել է գիտնական Հակոբ Փանոսյանը, որի մասին իհարկե արդեն դուք հրաշալի բաներ ասել եք, բայց ոչ մեր այս եթերում։ Կցանկանամ խոսենք մի փոքր իր մասին, իր կերպարի մասին, ինչ գիտեք, ինչու որոշեց, որ պետք է հիմնադրի Արփան։ Ինձ թվում է, որ ես այդ հարցը երբեք Հակոբին չեմ տվել ինչու ես դա արել, որտեղ ինձ համար դա ես կասեի ակնհայտ էր, երևի նման պատճառներով ինչի ես էի հիմնադրել իմ առաջի հիմնադրամը։ Ես դա գտնում եմ, որ մեր երկիրը, մեր մշակույթը իմ մի մասն է իրականում կազմում իմ էության, իմ անձիս մի մասն է կազմում, առանց դրա ես ամբողջական չեմ։ Ես համոզված եմ, որ Հակոբն ունեցել է նման զգացմունքներ, մենք կարող ենք իր հետ ճշտել դա։ Եվ ինքը հասկանում է, որ մեր տունը այստեղ է իրականում, անկախ դրանից, թե մենք որտեղ ենք ապրել եւ մեծացել, եւ կարեւոր է, որ մեր տունը հզորանա եւ ապահով լինի։ Այդ հիմնադրամի ստեղծումը եղել է սրա հետևանքը։ Հակոբը իր մասին, եթե ես ուրեմն նշեմ ամենահետաքրքիր բանը իմ տեսակետից այն է, որ ինքը հանձնվել չունի։ Եղել են նույնիսկ այս 3 տարվա ընթացքում, որ ես առնչվել եմ, եղել եմ արփայի անդամ, եղել են բազմաթիվ դեպքեր, երբ որ ունեք ասեմ հիասթափեցնող դեպքեր են եղել, բայց Հակոբը չի հիասթափվել։ Ինքը եղել է շատ համբերատար, զարմանալիորեն համբերատար, եւ ասել է ոչ, եթե մեզ էլ ասել է համբերություն եւ գտեք ձևեր լուծում տալ հարցերին, ոչ թե կենտրոնացեք բացասականի վրա, ոչ թե անհամբեր ասեք, ասենց հետ աշխատել չի լինի, արկիկել չանենք, ինքը չունի դա, ինքը միշտ գտնում է հնարավորություն դա առաջ բրթել, որ արդյունքին հասնենք։ Եվ անկյուն կիսել չգիտի, այսինքն ինքը ճիշտ ուղղությունով է գնում։ Մենք չենք անում այն ինչ որ հեշտ է, մենք անում ենք այն ինչ որ ճիշտ է։ Հա, դա նշանալ է իր Հակոբի մասին եւ իր այդ ես դրա համար եմ աշխատում։ Հուսով եմ ես առիթ կունենամ պարոն Փանոսյանի հետ հարցազրույց անելու։ Անմիջապես մի բան հիշեցի, իմանալով իր մեծ ահռելի ներդրումը իր թիմի անդամների հետ միասին իհարկե, երբ Վիլյամ Սարոյանը, որը ծնվել, ապրել, մեծացել, ստեղծագործել է Ամերիկայի Միացյալ Նահանգներում, բայց նա իրեն համարում էր հայ գրող, այսպիսի մի բան է ասում, որ երբ մի օր դողացող ձայնով զանգեցի Բեռնարդ Շոուին եւ ասացի, որ Վիլյամ Սարոյանն եմ, այդպես են դիմում Ամերիկայում, ասում է, որ այնպես ամաչեցի, երբ Բեռնարդ Շոուն ինձ պատասխանեց, բայց որքան գիտեմ, դու Սարոյան ես, ոչ թե Սարոյան։ Եվ ասում է այնպես ամաչեցի, այստեղ ազգանվան Յանը չէ բնականաբար մեծ ստեղծագործողը նշում, այլ այն թե ինչքան կարևոր է քո ինքնությունը եւ թեկուզ հանուն հաջողության չհրաժարվել այդ ինքնությունից, պարոն Փանոսյանը իր թիմի հետ մեկտեղ ահռելի աշխատանք է կատարում Հայաստանի համար եւ ես շատ կուզենամ, որ
այս ամենը Հակոբ Փանոսյան կերպարը մշակութայնացվի, հատկապես այս ֆոնին, երբ արտագաղթը հագնացած է եւ սփյուռքը մեծանում է եւ նոր երիտասարդները հասկանան, որ երջանիկ է այն մարդը, ով հանուն գաղափարի, հանուն հայրենիքի ինչ որ բան է անում։ Իմ խորին շնորհակալությունը ձեր հիմնադրամի անդամներին եւ ուզում եմ իմանալ ինչպիսին է այն հայրենիքը, այն Հայաստանը, որի համար ARPA ինստիտուտը եւ իր անդամները այսպես ջանք ու եռանդ չեն խնայում։ Ազատ, հպարտ, հնարավորություն ունեցող ստեղծագործել այդ է երևի, որտեվ մենք ունենք հազարավոր տարիների մշակույթ եւ պատմություն, մենք կուզենանք, որ դա շարունակվի եւս մի քանի հազար տարի առնվազն։ Դրա համար պետք է, որ մենք ներդնենք ամենասկզբունքային, ամենահիմքային բաների մեջ, այսինքն դա է կրթությունը, դա է գիտության զարգացումը եւ դա է մարդու խիզախությունը խնդիրին հատվելուց չասել, ես չգիտեմ սա ոնց անեմ, տեղյակ չեմ, թող ուրիշները մտածեն, այ մտածել, վերլուծել եւ փորձել պատասխան գտնել։ Մենք ուզենք, որ Հայաստանը լինի նման, այդ դրան նման, որ այդ նման բաները կարողանանք մենք ունենալ Հայաստանում։ Մարքեթինգ, SMM, PR աջակցություն ձեր բիզնեսի կամ ընկերության համար, շուկայում ճիշտ դիրքավորվելու եւ մեծ թվով վաճառքներ գրանցելու համար։ SMM ծառայություններ, որակյալ եւ բովանդակային քոնթենտի ստեղծում, հետաքրքիր սցենաներով ռիլերի պատրաստում, սոցցանցերի կառավարում եւ առաջխաղացում, ինչպես նաեւ պրոֆեսիոնալ ֆոտո եւ վիդեո արտադրություն, համագործակցություն ԶԼՄ-ների, բլոգերների եւ ինֆլուենսերների հետ։ Եվ ամենակարևորը, որի հնարավորությունն ունեն միայն մեր գործընկերները։ Ձեր բիզնեսի մասին լսելի կլինի նաև բիզնես ելակետի հաջողված նախագծերում, որոնք Instagram-յան եւ YouTube-յան հարթակներում ապահովում են հազարավոր դիտումներ եւ հավանումներ։ Դիմեք Էկովիլ ընկերությանը եւ խնայողություն կանեք գումարային տեսքով։ Միանշանակ, աշխարհն արդեն անցել սոլարների։ Սովորական տան ծորակից եկող, այդ ինչպես է այդպես պատահում։ Գրոհեբլուն է, հենց այստեղ էլ գրված է։ Գրոհեբլու կարտացի, այո։ Կայցելեք մեր գործընկերոջ մոտ, The Garden ռեստորան, այնտեղ ձեզ սիրով կսպասեն։ Պայման մի օր կայցելենք։ Մեդիա ասոցիացիա, գրագետ եւ անհատական մոտեցում յուրաքանչյուր գործընկերոջ համար։ Փաթեթներին ծանոթանալու համար գրել էջին կամ զանգահարել 094 091 147 հեռախոսահամարով։